Բարևձեզ, սարգելի հեռուստադիտողներ, եթերում առողջարան հաղորդաշարն է, որը ներկայացնում է բժշկագիտության, առողջապահության և առողջության հետ ուղղակի և անուղղակի առնչվող բոլոր թեմաները։ Եվ ուրեմն այսօր մեր եթերում դիտեք։ Որ դեպքերում են հոգեբանական խնդիրները դառնում հոգեֆիզիկական հիվանդություններ և ինչպես լուծել կորոնավիրուսի, դրա դեմ պատվաստման հետ պատերազմական և ներքաղաքական իրողությունների պատճառով զարգացած հոգեբանական խնդիրները անհատի ու հանրության մակարդակներում։ Համոզված եմ, արդեն բոլորս էլ գիտենք, որ երկարատև կամ ծանր սթրեսային գործոնները շատ հաճախ դառնում են հոգեբանական խնդրահարույց վիճակների, հոգեկան վարքագծային խանգարումների, ֆիզիկական հիվանդությունների և այլ անցանկալի փոփոխությունների պատճառ, հատկապես նպաստող այլ գործոնների առկայության պայմաններում։ Ընդ որում, սա արտահայտվում է ինչպես անհատի մակարդակով, այնպես էլ հանրության։ Ստացվում է, մեր հանրության հոգեբանական առանց այն էլ դժվարին վիճակին, որը կապված էր մերկացության պայմանների, պատմական հիշողությունների և անձնական խնդիրների հետ, գումարվեցին այսօրվա գոյության խնդիրները, պատերազմը և դրա հետևանքները, ներքաղաքական և ինֆորմացիոն պատերազմները և իհարկե կորոնավիրուսի համաճարակը ու դրա դեմ պատվաստվելու հարցերի հետ կապված խորը ապրումներն ու հուզական վիճակները։ Հանրության տարբեր շերտերի ենք, տարբեր հոգեվիճակների ենք ականատես լինում մեր օրերում։ Հոգեկան այդ վիճակները և նաև հոգեբանական խնդիրները մի մասը կարող են իրականում ունենալ հենց անձնային գծերը որպես հիմք, մի մասն էլ ուղղակի օբյեկտիվ իրողություններից առաջացած լինել։ Սիրինե Արաքելյան, Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի կիրառական հոգեբանության ամբիոնի դասախոս հոգեթերապևտ։ Գործոններ կարող են լինել անձնային գծերը, օրինակ ասենք անձի շեշտված տիպերը, բնավորության որոշակի, այսպես ախտաբանականի սահմանին հարող գծերը կարող են որոշակի ստրեսների արդյունքում սրվել և շատ ավելի պաթոլոգիկ ախտաբանական բնույթ սկսել կրել, քան նախկինում էին։ Բայց շատ հաճախ նաև դրանք այդ երևույթները պայմանավորված են հենց արտաքին օբյեկտիվ իրողություններով, օրինակ ասենք առողջական խնդիրներ ունեցող մարդը կարող է բավական ախտաբանական ձևով վարքագիծ և հոգեբանական վիճակ դրսևորել կորոնայի հետ կապված։ Վախեր դրանք կարող են լինել հիպոխոնդրիկ ռեակցիաներ, այսպես կոչված հիվանդության հանդեպ վախը, որը սովորական, ասենք, ձևով չի դրսևորվում, այլ ծայրահեղ ախտաբանական ձևով մարդկանցից ընդհանրապես բացարձակ խուսափելու, դեպրեսիաներով, չգիտեմ, այնտեղ ծայրահեղ սրված մարախնդրությամբ, ինչ-ինչ կենցաղային պայմանների և այլնի նկատմամբ, մի խոսքով, որը կարող է էլի իր որպես հետևանք ունենալ ոչ միայն սա, այլ նաև դրա հետևանք որպես գերհոգնածության վիճակները, գեր լարված վիճակները, տարբեր բնույթի ինֆորմացիայի, այսպես վերլուծման որոշակի խնդիրներ կարող են լինել, մի կողմից այս ինֆորմացիան է գալիս, մյուս կողմից մյուսը, որոնք որ արդյունքում կարող են գեր հոգնած վիճակ առաջացնել, որին որպես ռեակցիա նաև մարդը կարող է կամ շատ զգայուն գերգրգռվող ռեակցիա տալ, կամ ընդհակառակը, այսպես անտարբերության վիճակ կարող է առաջանալ։ Կարծում եք կորոնավիրուսի հետ կապված այդ խնդիրները մենք արդեն հաղթահարել ենք, թե դեռևս դրսևորումներ ունեն։ Կախված անհատից, անհատական մակարդակում շատ տարբեր են։ Մարդիկ կան, որոնք որ շատ պատասխանատու վերաբերմունք են դրսևորում, հատկապես դա հանրության այն շերտն է, որը որ առնչվում է իրապես այդ դեպքերին, օրինակ բուժանձնակազմի, բժիշկների կամ բժշկության հետ առնչվող, ասենք, մասնագիտությունների տեր մարդիկ, ովքեր գիտեն իրական հետևանքները և փորձում են ամեն դեպքում այնպես անել, որ հնարավորինս քիչ լինեն վատ հետևանքները։ Եվ կա հարության մի այսպիսի շերտ, որը որ թե տարիքային, թե առողջական, թե որոշակի անձնային գծերի հիմքով կարելի ասել անտարբեր վերաբերմունք է դրսևորել, հենց ի սկզբանե։ Տարիքային խտրականության կամ մարդկանց հանդեպ էմպաթիայի ցածր ինչ-որ բաներ կարող են դրսևորվել զուտ իրենց անձնային ինչ-ինչ գծերի պատճառով։ Իսկ կարծում եք կա խնդիր պատվաստումների հետ կապված հոգեբանական մակարդակում։ Այո, պատվաստումների հետ կապված ևս տարբեր հակազդեցություններ կան, տարբեր ռեակցիաներ կան, կախված նրանից, թե մարդը ինչ բնույթի ինֆորմացիայի է տիրապետում, որովհետև և իրական ինֆորմացիան ներկայացվում է, բայց նաև աղճատված բնույթի բազմաթիվ այնպիսի տեղեկատվություն է մարդը ստանում, որ կարող է իրականում ոչ մասնագետ լինելով նաև հոգեկան բավական այսպես կասկածների մեջ հայտնվել, ոչ հստակ իրավիճակներում կա։ Այսինքն մեղը բոլոր դեպքերում ինֆորմացիան է։ Այո, ինֆորմացիան է։
Թերևս պատերազմի առաջին օրվանից էլ հայտնի դարձավ, որ հոկեբանների մի մեծ բանակ ընդգրկվեց պատերազմի մասնակիցների ու նրանց ընտանիքների անդամների հոկեբանական աջակցության, իսկ հիմա արդեն վերականգնման ծանրագույն գործի։ Ինչ առանձնահատկություններ ունի այս աշխատանքը և որքան դյուրին են ենթարկվում հոկեվերականգնմանը պատերազմի և կյանքի իրական արհավիքները տեսնողները։ Կախված իրավիճակից դեպքեր կան, որ բավական ծանր է եղել հետ աշխատանքը, օրինակ կախված նաև ստացած վնասվածքի բնույթից, կախված այն հեռանկարից, որը մարդը կարող է հետագայում ունենալ կամ չունենալ կյանքի կամ առողջության, կյանքի բնույթի և կյանքի որակի հետ կապված որոշակի բաները ազդում են այդ ինֆորմացիան պատրաստ լինել ընդունելու կամ նաև անհատական որոշակի գծեր են նպաստում։ Օրինակ եղել է, որ հանդիպել եմ երիտասարդ տղայի, ոտքերը կորցրած, բայց անկեղծ ասած այնպիսի լավատեսական տրամադրությամբ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Պատերազմի ժամանակ էլ, օրինակ, ծնողները, հարազատները, օրինակ, շատ ավելի ծանր էին ընկալում այդ տղայի իրավիճակը և իրենց ադապտացիան, իրենց հոգեբանական աշխատանքը շատ ավելի ակտուալ էր այդ պահին, քան կոնկրետ տղայի, որ շատ ավելի վատ վիճակում էր ֆիզիոլոգիական առումով։ Շատ եղել են դեպքեր, երբ որ օրինակ տեսողության կորուստի դեպքերը բավական ծանր հակազդեցություն են տալիս, օրինակ շարժվելու անընդունակ, այլևս լինելու այդ հեռանկարը կարող է մարդկանց մոտ։ Նույնիսկ եղել են դեպքեր, երբ որ ինքնասպանության մտքեր են արտահայտել, ապրելու ցանկության կորուստ, ընդհանրապես դեպրեսիա և այլնի առկայություն, բայց ժամանակի հետ և նաև բազմաթիվ մասնագետների հետ համագործակցելով միայն հոգեբանների աշխատանքը կարծում եմ այս դեպքում չէր կարող շատ խնդիրների դեպքում օգնել, նաև և նյարդաբանների և հոգեբույժների միջամտությամբ վերականգնումը այսպես թե այնպես լինում է։ Երիտասարդ զինվորների մոտ, նույնիսկ շատ ծանր կորուստների դեպքում, այդ ոգին կոտրված չէր պատերազմի ժամանակ։ Երևի հենց դա էլ առաջ է տանում։ Այո, ասենք օրինակ տղա, որը աչքը կորցրել էր, ասում էր, էլի բան չէր լինի, ուղղակի բոյով էի, խրամատը ցածր էր, դրա համար ես վիրավորվեցի, մերոնք ուժեղ են, մենք կհաղթենք։ Այդ մտածողություններ, այդ տրամադրություններն էին, որը սակայն հետագայում տեսանք ինչ եղավ, բավական ցավալի իրողություններով ընդհատվեցին այդ ոգևորությունները։ Վիրավոր զինվորները ոչ թե իրենց այդ վիրավորվելու կամ ինչ-ինչ վնասվածքների պահն էին ծանր տանում կամ իրենց հետագա ինչ-որ նպատակները և այլ և այլն, այլ ավելի շատ մեղքի զգացումն էր, որ իրենք դեռ ապրում են, որտեղ ունեցել էին նաև ընկերների կորուստներ, իրենց անձնազոր եղած, այո, և այդ ցավը շատ ավելի էր իրենց տանջում, քան ասենք սեփական ինչ-որ ֆիզիկական խնդիրները կամ նաև ինչ-որ վնասվածքները։ Վերականգնումը բավական երկար է տևում, հատկապես մեղք վերաբրողի մոտ մեղքի զգացման առաջացումը, կարծում եմ դա ոչ միայն մեր վիրավոր զինվորների մոտ կա, այլ նաև ընդհանրապես հանրության բոլոր գիտակից և էմպաթիկ ապրումակցման կարողություն ունեցող բոլոր մարդկանց մոտ կա այդ մեղքի զգացումը ապրելու։ Հավատացեք, և բուժ անձնակազմը կարծում եմ, և հոգեբանների այդ թիմը բավական ծանր իրավիճակներում են անցնում, և այդ ադապտացվելու, այդ նաև ուրիշի ստրեսները, այդ որպեսի հուզական այրում չապրեն, այդ վիճակներից դուրս գալու համար էլի բավական խոր աշխատանքներ են պետք, նաև միմյանց նկատմամբ։ Փաստացի անհատների մակարդակում բազմաթիվ խնդիրներով և հոգեբանական ծանր վիճակում գտնվող մարդիկ, որոնք որպես կանոն այդ պատճառով հեռանում են օբյեկտիվ վերլուծելու կարողությունից, հենց այս օրերին պիտի վճռեն մեր բոլորիս հայրենիքի ճակատագիրը, գուցե և առհասարակ լինել չլինելու հարցը։ Ինչպես օգնել մարդուն վերբարձրանալ իր վշտից և համաճարակի, հետպատերազմական ու քաղաքական մանիպուլյացիաների իրողությունների պայմաններում գտնել կառուցողական ուղղություն ստեղծված իրավիճակից նվազագույն վնասներով դուրս գալու համար։ Եթե համեմատականներ տանենք հանրության և անհատի միջև, շատ ուժեղ գեր ծանր ստրեսներից հետո սովորաբար մարդկանց մոտ հուզական վիճակի կամ լրիվ անկում է գնում, այսինքն ոչ մի հույս կարող է չունենալ մարդը։ Նույն ձևով տպավորություն է, որ հանրությունը ևս կամ շատ ուժեղ գերագրեսիվ հույզերի է պատրաստ, կամ ընդհակառակը ինչ-որ անտարբերության վիճակ է առաջացած։
Այսինքն այդ երկու ծայրահեղ հակազդեցությունների տիպերին ենք մենք բախվում։ Հանրությունը բազմաթիվ ստրեսներ է ապրել և կարելի ասել անկումային վիճակները, որ առաջացել են, չստացված նպատակներ, վիշտ, տարբեր խնդիրներ և այլ և այլն, այդ ամեն ինչը ի վերջո որպես հետևանք բերել է նրան, որ գերագրեսիվ վիճակ է նաև շատերի մոտ։ Այդ ագրեսիվության ցուցիչներին մենք հանդիպում ենք ամեն քայլափոխի և իրական կյանքում և վիրտուալ կյանքում, ինչպիսի հոգեվիճակում պիտի մարդը լինի, որ նման ինչ-որ մեկնաբանություններ գրի կամ նման ինչ-որ կարծիքներ արտահայտի ընդհանրապես։ Մյուս կողմից էլ անտարբերության վիճակն է, շատերի մոտ պայմանավորված է նաև անձնային բնույթի վշտով, ոչ միայն հանրային ընդհանուր էթնիկ մակարդակով վշտի, անհատական մակարդակում բավական ծանր իրողություններ են եղել և դրանց հաղթահարումը բավական երկար ժամանակ է պահանջում ու այլ իրավիճակների մեջ ընդգրկվելու համար ևս բավական ժամանակ է անհրաժեշտ։ Շատերի մոտ գուցե այդ անտարբերության վիճակը զարմանք, ինչ-որ նույնիսկ հնովանքի տեղիք է տալիս, բայց իրականում դա բավական հասկանալի է, թե ինչն է պատճառը։ Կարծես այս իրավիճակում մեզ ժամանակ չեն տալիս նույն այդ ընտրությունները, որի շրջանակում, որ հավելյալ հոգեբանական ճնշում է գործադրվում բոլոր կողմերից։ Կարծես ամեն օր ավելի ու ավելի աճում է վախի զգացողությունը մեր անվտանգության առումով։ Ինչ պիտի անենք, որ դրական հունեի մեջ հայտնվենք վերջապես։ Բացի ներքաղաքականից, նաև արտաքին քաղաքական ինչ-որ հանգամանքներով է պայմանավորված, կրթական, գիտական, այսպես մակարդակի մի տեսակ անկում է նկատվում նաև այդ հուզական ֆոնի վրա, նաև ինչ-որ իմաստով հոգեբանական դեգրադացիա, ինչն էլ երբեմն նաև անհերատես է դարձնում ժողովրդին, այսինքն իրականում նկատելու համար օբյեկտիվ են հետևանքները, որոնք որ կարող են լինել այդ իրականում գործադրվող որոշակի հնարների արդյունքում, դրանք հաշվի առնելու փոխարեն մարդիկ հուզական ինչ-որ ռեակցիաներ են տալիս և այդ իրավիճակից ոչ միայն ներքաղաքական իրար հակառակորդ ուժերն են օգտվում, այլ նաև այլ երկրների թշնամական ուժերը։ Դրսիցել է նկատելի այդ ներքին հակասականությունը, մեկ-մեկ իսկապես արհեստականորեն ոնց որ ներմուծված մեր հասարակությունը։ Նույն տարածքի, նույն էթնիկ պատկանելության մարդկանց միջև տարածաշրջանային ինչ-որ կեղծ բախումներ, որը որ պիտի չլիներ իրականում, բայց դրանց սրումը կարծում եմ, որ ոչ միայն ներքին ուժերի կողմից է, այլ նաև արտաքին ուժերի կողմից, ինչին պետք է շատ սթափ, շատ քննադատաբար վերաբերվել ցանկացած նման անհերատես հետևանքներ ունեցող, ասենք, որոշակի ինչ-որ ակնարկների, որոշակի ինչ-որ ինֆորմացիայի, պիտի անպայման վերլուծել այդ ինֆորմացիան, ընդունելը և դրան հուզական ռեակցիա տալը, ինչպիսի հետևանք կարող է ունենալ ոչ միայն մեր անհատապես ճակատագրի, այսպես անհատների ճակատագրի, այլ նաև հենց պետական մակարդակում, պետության ճակատագրի վրա ինչպիսի հետևանքներ կարող է ունենալ։ Հաստորեն բանաձևային մոտեցումը այն էր, որ անմիջապես չէ, հարկավոր է որևէ ռեակցիա ցուցաբերել և ընդհանրապես այդ ռեակցիան թողնել, որ քո ներսում աճի և զարգանա։ Որպես կանոն հենց հուզական է լինում մեր հակազդեցությունը, այդ հուզական հակազդեցությունը որպես կանոն լավ հետևանքներ չի ունենում, այդ հուզական հակազդեցությունը, որովհետև տրամաբանությունը կորած է լինում, իրական հետևանքները չի կարողանում անձը գնահատել, այդ թվում նաև եթե խմբի ամբոխի հատկապես ազդեցության ներքո է, այս դեպքում ևս տրամաբանականությունը կորած է լինում և շատ ավելի վատ հետևանքներ դա կարող է ունենալ։ Ինչպես է անհատի մակարդակով դրսևորվում հոգեբանական ծանր վիճակը և արտացոլվում հանրության հոգեբանական դաշտում։ Ինչպես ճանաչել ինֆորմացիոն մանիպուլյացիան և չտրվել կամ գրակետ հակազդել դրան։ Այս և այլ հարցերի պատասխանները կլինեն առաջիկա օպերների ընթացքում։ Ստապ դատողությունը, թողնել, որպիսի այդ ինֆորմացիան մի փոքր ավելի ոչ հուզական ֆոնի վրա դուք վերլուծեք, հասկանաք իրականում դա ինչն էր ճիշտ, իրական թիրախային նպատակը ո՞րն էր այդ ինֆորմացիայի, նոր դրան հակազդեցություն տալ։ Ինչպես կարող է մարդը զգալ, այս սա այն ինֆորմացիան չէր, որի վրա կարելի է հույս դնել, կամ այս սա հնարք էր, որը կիրառվեց, որպիսի մենք տրվենք այդ ինֆորմացիային։ Իմ դիտարկումներով շատ հաճախ կիրառվում են այսպես կոչված դեստրուկտիվ բնույթի մեխանիզմները ազդեցության, հա, կամ շատ հաճախ տարբեր տերմիններ են օգտագործվում, ասենք էթիկայի, բարոյականության և այլ մարդկային սկզբունքները երբեմն անտեսվում են և մանիպուլյացիա է ենթարկվում հանրությունը այդ միջոցների արդյունքում, ինչքան հանրության կրթական և
անձնային զարգացման մակարդական հատների մակարդակում բարձր է, այդքան այդ տեխնոլոգիաները, այսպես ասած, ավելի քիչ շանսեր ունեն աշխատելու։ Սա նաև ինչ-որ իմաստով մեր մոտ ավելի հաճախ է կիրառվում և ավելի այսպես տարածված է իրավական դաշտի որոշակի թերացումներով։ Շատ հաճախ օգտագործվող այդ մարդկանց հուզական ֆոնի վրա ազդող ամենակարևոր ինֆորմացիաներից մեկը գերիների հարցը, զոհերի հարցը, չարչարկվել է այդ հարցերի, ինչ-որ քաղաքական դիվիդենդների հավաքելու նպատակով, դա ուղղակի իսկապես հակաբարոյական բան է և հիմքում ունի մարդկանց հուզական, գերհուզական վիճակը կոնկրետ հարցերի վերաբերյալ։ Պարտավոր եմ ուղղակի հիշեցնել, որ կառուցողական ուղին հանրությանը ճիշտ, առողջ մոտեցումներով, առողջ կառուցողական ճանապարհով տանելն է, ոչ թե օգտվել թերի կողմերից և մի բանել ավելին, ստեղծել իրավիճակներ, որ թերի կողմերը ավելի թերի դառնան։ Որպեսզի ապագայում ունենանք այդ բարձր արժեքներով սերունդը, այսօր պիտի սկսվի և կրթական համակարգում այդ գաղափարների ու այդ արժեքների ներմուծումը և ընդհանրապես մարդկային հարաբերություններում, դաստիարակության մեջ, հասարակական դաստիարակության մեջ, նույնիսկ այդ արժեքները իսկապես պիտի կարևորվեն, բավական անկում ապրած վիճակում են, ինչու եմ սա ասում, որովհետև հենց ինքնագնահատականը ընկնում է մարդու, մեր հանրությունը ծայրահեղ ծանր ինքնագնահատականի անկում ապրեց ես իրավիճակների արդյունքում, միանշանակ, որովհետև և ինչքան բարձրից է մարդը ընկնում, այդքան ավելի ցավոտ է այդ ընկումը։ Մենք ֆանտաստիկ բարձր պատկերացումներ ունեինք, էթնիկ ինքնագնահատականը բավական բարձր էր, բայց ինչ-ինչ հանգամանքների արդյունքում ունենք այն, ինչ ունենք, և դա չի կարող ազդել ինքնագնահատականի վրա, ինչը կարող է ուղեկցվել նաև, շատ հաճախ կլսեք, մենք էս ազգն ենք, չգիտեմ, ինչ-որ նվաստացնող նույնիսկ բնորոշումներ սեփական ազգի մասին, արժե համակարգի ընդհանուր անկում կարող է լինել, որոշակի շատ կարևոր և անհատների մակարդակում, և պետության մակարդակում, պետական մակարդակում արժեքներ կան, որոնք պետականամետ միտք կառուցող են։ Այդ դրա կորուստը մենք ունենք և դրա վրա ազդելու, դրա փոփոխելու համար իսկապես պիտի և կրթական համակարգում և հանրային մակարդակում պիտի լավ վերահսկողություն լինի, որ վաղը մյուս օրը իսկապես կարողանանք վերադառնալ այն իսկապես ադեկվատ էթնիկ ինքնագնահատական։ Այո, պետական մակարդակով պիտի արվի դա, բայց նաև անհատները գործ ունեն անելու և դա հենց այնպես արհեստականորեն բարձրացնելու բան չի։ Եթե ձեզ նույնիսկ շատ լավ բան ասեմ, ձեր իրողություններին բախված լինելու, կոնկրետ իրողություններին բախված լինելու հանգամանքը միանգամից հակափաստարկ կբերի, կասի, ոչ, մենք ունենք նաև սա։ Դրա համար և ժամանակ, և այլի այդ սեփական հույզերի վերահսկողության բավական այսպես հնարավորություն է ենթադրվում, որ պիտի ձևավորվի ժամանակի ընթացքում, որպիսի կարողանանք հասնել այն նման ավելի ադեկվատ վիճակի։ Ցավոք, մեր իրականությունը ավելի շատ ծնում է հարցեր ու դժգոհություններ, ու որքան էլ որ մեզանից յուրաքանչյուրը իր երեխայի համար երազում է շատ ավելի լավ ապագա, քչերն են փորձում սերմանել ճշմարիտ արժեքներ, հանուն համընդհանուր բարեկեցության, սակայն դա կարևորներից է անհատի հանրության ու արդյունքում նաև մեր երկրի ապագայի համար։ Մինչդեռ այսօր այդ նշաձողը այնքան է իջել, որ մարդիկ սթափ գործելու փոխարեն նախընտրում են ցանկալի ու անցանկալի երևույթները ներկայացնել նույնիսկ միստիկայի դիտանկյունից, իսկ մյուսներն էլ կիրառում են ամենատարբեր հնարքները զուհաբերելով հանրության հոգեբանական առողջությունը, իսկ որպես դրա հեռակա հետևանք նաև հոգեֆիզիկականը։ Բոլոր անորոշ իրավիճակներում, որին բախվում է մարդը յուրաքանչյուր վարկյան կամ յուրաքանչյուր ծանր իրավիճակում, այդ անորոշությունը մարդուն դրթում է որոշակի ճանապարհով գտնել, հստակեցնել աշխարհի իրողությունները։ Այդ հստակեցման ճանապարհին, եթե ռացիոնալ բահերը կորել են, ինքը չի կարողանում գտնել ռացիոնալ որոշակի փաստեր, այ եթե սա է, ուրեմն սա է ինչ-որ պատճառահետևանքային կապեր, որոշակի տրամաբանական բացատրություններ եւ այլն, դա տեղը զիջում է միստիկ այսպես բացատրություններին։ Իրականում դա հիմքում ունի ներշնչման մեխանիզմը։ Եթե մարդը, օրինակ ասում են, երազա տեսել եւ այլն, այդ երազները ոչ թե ի վերուս տրված ինչ-որ, չգիտեմ, մոգական, միստիկ, չգիտեմ, ինչ երևույթներ են, այլ սեփական հոգեկանի խնդրի լուծման տարբերակներ են, ինչ-որ արտացոլումն են, հա, հոգեկանի, և ինչ-որ նշաններ կամ ինչ-որ սիմվոլներ փորձելուց մեկնաբանել, մարդը ֆիքսվում է այդ ինֆորմացիայի վրա, ինչը իրեն տվել է իր հոգեկանը, և արտաքին աշխարհից իրեն եկող ինֆորմացիայից ընտրում է
Эн хангаманкнера, эн пастера, ворон кор хама патасханом энет информацией. Ете айо. Ев хамозмунке дзева ворон вор айо айтесек, айспеси ерастесак, ам айспеси минчфор. Чикитем энте гастагушакан, ам чикитем мога эсинчасет. Нешенчанка хенц наев ентадроме вор карогелинел црагра ворон, айсинкан ворошаки имастов, ворошаки жаманак анц. Дешенчвац информация ира горцума. Ерпемен да арвуме шат нападака ухват дзевов, бать ерпемен эл арвуме воч нападака ухват дзевов, бать эли хавасаш чапов кира арвуме, хавасаш чапов ира горцели эндарнум. Юра Канчурис, ете мер вела чашхати. Հնարավոր է, որ այս իրավիճակը շարունակվի այսպես իներցիայով և հանգեցնի արդեն առողջական մակարդակի խնդիրների կամ հոգեկան առողջության խնդիրների։ Հոգեկան առողջությունը լայն հասկացություն է և դրա խաթարման համար մեկ գործոն չի անհրաժեշտ և բազմագործոն սովորաբար պայմանավորվածություն ունի։ Հենց այդ դեգրադացիայի վիճակները, ինչի մասին ես խոսում էի, այո, տևական ստրեսները, անվերջանալի խնդիրները, հեռանկարի բացակայությունը որպես հոգեբանական լավ հիանալի միջավայր, որպեսի առաջանան այդ հոգեբանական խնդիրները, այո, կարող են ունենալ հետևանքներ։ Այդ թվում նաև հոգեսոմատիկ խնդիրներ, հոգեմարմնական բնույթի խնդիրներ կարող են լինել, նևրոզներ կարող են լինել, հասարակությանը չհարմարվելու կամ գերհարմարվողականություն դրսևորելու իրար ծայրահեղ հակասող այդ վիճակներ կարող են լինել։ Շատ դեպքերում նաև էթնիկ ինքնագնահատականի և էթնիկ ինքնագիտակցության հետ կապված խնդիրներ, որ կարող է մերժում գնալ նույնիսկ շատերի կողմից, գիտակցության սեփական էթնոսի մերժում կարող է գնալ։ Եվ այդ բոլորը, այո, ախտաբանական բնույթ կարող են կրել, հասնել նույնիսկ ծայրահեղ ախտաբանական վիճակի, ինչի հետ իսկապես ցավալիորեն բախվում ենք և նևրոտիկ վիճակներին, և հետ ստրեսային խանգարումներին, և ծայրահեղ ստրեսային վիճակները, հա, շատ հաճախ են հանդիպում, ինչու չէ նաև հոգեմարմնական։ Սովորաբար հետազոտվեն մարմնական բնույթի բոլոր խնդիրները բացառվեն, կասկածվող խնդիրները, նոր հետագայում արդեն դրանից հետո պարզ է դառնում, որ գործ ունենք հոգեբանական խնդրի հետ։ Արդյոք միայն հոգեբանական սեանսները կկարողանան լուծել նման հարցերը։ Տեսեք, յուրաքանչյուր դեպքում անհատական է աշխատանքը, այո, երբեմն զուգահեռ աշխատանք է տարվում և հոգեբուժների և նյարդաբանների հետ իմելույությունը, ուզենք թե չուզենք կա, իրենք անհրաժեշտությունը բերել է դրան, հա, բայց նաև դրան կարող է իսկապես խոչընդոտ դառնալ այդ միտքը, որ կարող է իր անձնական բնույթի ինֆորմացիան որոշակի ձևով նաև շահարկվել և այլ և այլն, հասանելի դառնալ, բայց այստեղ ուղղակի թյուրըմբռնման և քիչ տեղեկացվածության պատճառով է այդ ամեն ինչը, որովհետև եթե մարդը գիտի, որ հոգեբանին դիմելուց կա գաղտնիության սկզբունք, կա էթիկական տարբեր նորմեր, որոնք որ կարգավորում են այդ խնդիրները, որևէ ինֆորմացիա չի կարող որևէ մեկը տեղյակ լինել, եթե դա իհարկե չի սպառնում անձի առողջությանը և այդ անձի թույլտվությամբ կարող է որոշակի ինչ-որ իր թույլտվությամբ որոշակի նաև այլ տեղեկատվություն, այլ ոլորտում այդ ինֆորմացիան կիրառվել։ Տեկին Առաքելյան, մեր նպատակը այսօրվա հանդիպան թերևս այն էր, որ բացահայտենք անհատի մակարդակից ծագող խնդիրը, որը արտացոլանքն է ունենում արդեն պետական մակարդակում կամ հանրության ընդհանուր ուղղվածության մակարդակում։ Այս պահին մեր հանրությանը իրականում պետք է սթափ դատողություն, շատ սթափ մտածել, գործելուց առաջ, արտահայտվելուց առաջ, ուրիշների անձնական կյանք մուտք գործելուց առաջ, դրանք քաղաքական իմաստով քաղաքական դաշտում շահարկելուց և մանիպուլյացիայի, մարդկանց մանիպուլյացիայի ենթարկելուց առաջ, իսկ յուրաքանչյուր անհատ, յուրաքանչյուր քաղաքացի սթափ վերաբերվի իրեն հասած ցանկացած ինֆորմացիայի, ճիշտը և սխալը պարզելուց հետո նոր որոշակի վերաբերմունք դրսևորի և այդ վերաբերմունքն էլ որոշակի ձևով ինքը փորձի հասկանալ իրականում իրեն ինչ է տալու այդ վերաբերմունքը և պետական մակարդակում պետությանը ինչ է տալու։ Այս է մի փոքր պակասում այդ պետականամետ մտածողությունը։
Հարգելիներս, ավարտեն ուզում եմ հիշեցնել, որ եթե ձեզ մոտ կամ ձեր մերձավորների նկատում եք վարքագծային փոփոխություններ, առօրյա կյանքի հարցերով նախկինի պես արդյունավետ զբաղվելու անկարողություն, ծայրահեղ տարվածություն որոշակի մտքերով կամ վախեր, ապա դիմեք հոգեբանական օգնությանը, ոչ միայն հանուն ձեզ ու ձեր մերձավորների, այլև հանուն առողջության, հայրենիքի ու ապագայի։ Այսքանն էր նախատեսված այս թողարկման համար։ Եղեք առողջ, կհանդիպենք հաջորդ նույն այսօրը եւ ժամին։ Ցտեսություն։